Ելենա Արշակյանի «Ծով աչքերի պատճառով» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Հալալա Դիանա, որ փոխվել ես կյանքում քո օրինակով, շատերը թող փոխվեն, շատ խելացի և լավ մարդ ես, Սառա ջան, Սառա, ապրես, 10-0 արեցիր Եվային, գրել էր հեռուստադիտողները։ Սառան ուրիշ ա էլի, բայց Արմանը շատ ա մեղքը զգալիս, չգիտի ինչ անի, գոնե Նարինեն օգնի, Դիանան բարիացել ա, երեխան փրկեց։ Արամ ջան, ես գիտեմ ինչ կարաս անել, աշխատանքի անցի, առ նվերներ, ծաղիկներ, կինո հրավիրի։ Սառա ջան, դու շատ ճիշտ էիր, Գոռը մեղավոր չէ։ Բա Էմիլի մասին մոռացան, տակից սղցրին, գնաց էլի, գրել են հեռուստադիտողները։ Էլ ո՞վ ա իմ նման առաջ տալիս Արամի ու Ռեբեկայի տեսարանները նայում մենակ։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները, եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները, յուրաքանչյուր կարծիք կարևոր է մեզ համար։ Հեռուստադիտողները Սառային ասում են, որ հանկարծ Եվայի թակարդը չընկնի, դրա ուզածը մի բան է՝ բաժանել։